Սիրելի արցախցի քույրեր եւ եղբայրներ, Վրթանես Սրբազանը մեզ հետ մասնակցեց վարչապետի հետ հանդիպմանը։ Խնդրում եմ, իրենից մի նեղացեք։ Վրթանես Սրբազանը Արցախի ակունքներում է կանգնած 1988 թվականից։ Նա լուսավոր մարդ է։ Ես հասկանում եմ մեր արցախցիների այս վիշտը, ցավը, դառնությունը, բայց եկեք մի մարդու վրա չգցենք, եկեք բոլորս էլ տեսնենք, որ մենք ազգովի մեղավոր ենք։ Ու մենք մի օր, երբ ամբողջ ազգով ապաշխարենք, գուցե Աստված կբացի նոր հորիզոններ, նոր դռներ։ Եկեք իրարից չնեղանանք, եկեք այս ժամանակներում միմյանց նկատմամբ այդ թշնամությունը չունենանք, ավարտենք, որովհետև Աստված որտեղ բարիություն է, այնտեղ իր Սուրբ Հոգուն է ուղարկում։ Ուրեմն եկեք մեր սիրտն ու հոգին բացենք, որ Սուրբ Հոգին մեր ներսում լինի, եւ մենք չգիտենք դեռ Աստված ինչ խորհուրդներ ունի մեր պատմական հայրենիքի տարբեր հատվածները կրկին մեզ վերադարձնելու համար։